Տիգրան Ուրիխանյան. Շնորհակալ եմ։ Հարգարժան պարոն Փաշինյան, վստահ եմ մեր հասարակությունը քաջատեղյակ է, որ 5 տարի շարունակ անցած գումարման խորհրդարանում մենք մեկ տիրույթում նստած պայքարել ենք ապօրինությունների անարդարության, կոռուպցիայի, անհանդուրժ ժողականության, մերժողականության, ժողովրդի նկատմամբ առհամարանքի և մեր երկրի հասարակության մեջ սերմանած ու խորը արմատներ տված տոտալ հուսալքության և հիասթափության դեմ։ Վստահ եմ բոլորին է արդեն հայտնի, որ աջակցելով համաժողովրդական շարժմանը և հատկապես ամենածանր պահին, երբ ձերբակալվեցին ձեր խմբակցության 3 պատգամավորները, մենք քայլ կատարեցինք ամբողջովին օժանդակելու այն գործընթացին, որը հանել էր մեր փառապանց հասարակությանը այդ երևույթների դեմ պայքարի շրջանակներում։ Բայց ես շատ եմ ուզում, որպեսզի մեր հաջորդական քայլերը որևէ դեպքում չստեղծեն հնարավորություն մեր երկրի համար վտանգավոր երևույթների առաջացման և աստված մի արասց է դրանց հաղթանակի համար։ Մենք ձեզ հետ քննարկել ենք, կուզեմ, որպեսի հիմա իլուր մեր հանրության նաև հնչեցնենք ձեր տեսակետը Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցի վերաբերյալ ձեր մոտեցումները, աշխարհաքաղաքական ուժային կենտրոնների կողմից մեզ փուլային տարբերակի, այսինքն զիջումների հրամցման ու արդեն մեր հասարակության ու երկրի գլխավերևում արկախված այդ ձևաչափի վերաբերյալ և լուծումներ, ինչ ենք անելու, եթե աստված մի արասց է, այս խնդրի հակամարտության էսկալացիայի մեջ շահագրգիր ուժային կենտրոնները մեզ առաջադրեն իրենց մեզ համար անցանկալի բանաձևը, ինչ ենք անելու մենք այդ պարագայում, ինչ տեսլական ունեք։ Շնորհակալ եմ պարոն Ուրիխանյան հարցի համար։ Ես կարծում եմ, որ դուք իրավացի եք շատ, որ վերջին տարիներին, շատ երկար տարիներին, ի վերջո Ղարաբաղյան հակամարտության մեկնարկի առաջին օրից մեր ազգային ամենամեծ մտավախությունը եղել է մեզ որևէ լուծում պարտադրելու այդ ուրվականը։ Բայց ես հիմա ուզում եմ ասել, որ եւ իմ ելույթում էլ նշեցի, որ այս պրոցեսների արդյունքում մենք եվս մի քայլ ենք արել նման լուծումը բացառելու համար, որովհետև նման զարգացումների տուրք չտալու, նման զարգացումներ թույլ չտալու ամենակարևոր խնդիրը ազգային միասնությունն է և ազգային զարթոնքը, այսօր դա տեղի ունի։ Ինչ վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը, ի վերջո մենք բոլորս պետք է հստակ արձանագրենք, որ այն պայմաններում, երբ Ադրբեջանի ղեկավարությունը իդեմս Իլհամ Ալիևի որևէ պատեհ առիթ բաց չի թողնում սպառնալ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետությանը, և նույնիսկ խոսում է Հայաստանի մայրաքաղաքը գրավելու իր մտադրության մասին, մենք բոլորս պետք է հասկանանք, որ այս իրավիճակում բանակցությունները ձևական բնույթ են կրում, դրանք բանակցություններ են բանակցությունների համար և ոչ թե կարգավորման համար, որովհետև քանի դեռ չկա կարգավորման մթնոլորտ, կարգավորում տեղի ունենալ չի կարող, սա ակցիոմա է, սա ընդունենք, չընդունենք, դա այդպես է։ Եվ ես կարծում եմ, որ այդ բանակցությունները իրական իմաստ կստանա միայն այն պարագայում, երբ Ադրբեջանը շատ հստակ ուղերձ հղի միջազգային հանրությանը, որ ինքը պարտավորվում է հարգել և ճանաչել միջազգային իրավունքի նորմերը և պատրաստ է խնդրի կարգավորմանը այդ նորմերի շրջանակներում։ Ադրբեջանը, և ես ակնկալում եմ,
որ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները հրատապ կերպով ուղակի, հրատապ կերպով կօգտագործեն իրենց ազդեցությունը եւ հեղինակությունը Ադրբեջանին ետ պահելու ռազմաշունչ հռետորաբանությունը կիրառելուց, որովհետեւ դա հենց ԵԱԿ Մինսկի խմբի առաջադրած պայմանն է, որ ոչ միայն ուժի կիրառումը, այլև ուժի կիրառման սպառնալիքը պետք է բացառել կարգավորման այս գործընթացում։ Քանի դեռ ուժի կիրառման սպառնալիքը բացառված չէ, մենք որպես ժողովուրդ, ազգ եւ պետություն պետք է անենք համապատասխան հետեւություններ եւ համախմբենք մեր ամբողջ ներուժը ու համախմբենք մեր ամբողջ ուժերը մեր հայրենիքը ագրեսիայից պաշտպանելու համար։ Արձագանքում եք, պարոն Օրիխանյան։ Արձագանքի համար Տիգրան Օրիխանյան։ Շնորհակալ եմ շատ։ Հայտնի է բոլորին բնականաբար, որ մենք կանգնած լինելով համաժողովրդական շարժման կողքին քվեարկելու ենք ժողովրդի թեկնածուի օգտին եւ այլ ավելի ամրացնելու ենք այն կոնսոլիդացիան ու միավորումը, որն այսօր կա, եւ վստահ եմ, որ դա կլինի համաշխարհային հանրության համար այն զսպող հանգամանքը Հայաստանի Հանրապետության համար որևէ անցանկալի դիրքորոշումներ ուղղելու առումով, բայց արդյոք հրթիռներ, ծանր տեխնիկա, տակտիկական եւ ստրատեգիական նույնիսկ զենք կիրառելու ունակ մեր հարևան անհավասարակշիռ պետության, մեր հարևան պետության անհավասարակշիռ իշխանությունը հաշվի կառնի միմիայն մեր համաժողովրդական միավորումը, այսա մտավախության տեղիք է տալիս։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Ուրիխանյան, ես ասեմ, որ շատ բարձր եմ գնահատում ձեր անկեղծ, ձեր խմբակցության անկեղծ եւ անշահախնդիր դիրքորոշումը։ Ինչ վերաբերվում է ձեր բարձրացած մտավախություններին, այդ մտավախությունները գոյություն ունեն եւ չեն կարող գոյություն չունենալ։ Հետեւաբար ես կարծում եմ, որ այս իրավիճակում մեր անելիքը շուտափույթ լուծելն է այս խնդիրը, ձեռնմուխ լինել արդյունավետ կառավարության ձևավորմանը եւ ակտիվ դիվանագիտական ջանքերի միջոցով եւ կոնկրետ քայլերի միջոցով, բանակցությունների միջոցով, երաշխիքներ ստեղծելու միջոցով փարատել նաեւ այդ մտահոգությունները եւ մտավախությունները, որոնք իհարկե գոյություն ունենալու իրավունք ունեն։ Շնորհակալ